Թալիշի վերակազմումը օրակարգային պահանջ է Արցախի իշխանությունների համար եւ ամենևին պատահական չէ, որ հանրապետության նախագահը արձակուրդային կարճատև դադարից հետո աշխատանքային առաջին այցն ունենում է հենց Թալիշ գյուղում, որտեղ շինհրապարակի վերածված համայնքը նորից փորձում է մեջքն ուղղել։ Աշխատանքների ռազմավարության մասին Բակո Սահակյանը բացօթյա պայմաններում թալիշցիների ու կառավարության մի շարք պատասխանատուների հետ խորհրդակցություն է անցկացրել, որի ընթացքում ամենատարբեր նշանակության ու բարդության խնդիրներ են քննարկվել։ Կառուցենք նաեւ բնակարաններ Թալիշում ընդհանրացնելու համար։ 2016-ի հետ ապրիլյան օրերին է դեռ հստակ ուղենշվել ոտքի կանգնեցնել քարորիայից անասելի դուրս Թալիշը։ Որոշվեց դա անել փուլային եղանակով։ Առաջին փուլում նախատեսված էին 19 տան վերանորոգման, համայնքային կենտրոնի, հանդիսությունների դահլիճի և կենցաղային տան վերանորոգման աշխատանքները։ Այսուհետ մենք կարող ենք փաստել, որ առաջին փուլի աշխատանքները լրիվությամբ ավարտված են, 19 բնակելի տուն կապիտալ վերանորոգված է, դրանց մի մասը արդեն ապահովված է կենցաղային գույքով, հանդիսությունների դահլիճը լրիվությամբ ավարտված է, ապահովված համապատասխան գույքով և սպասքով, սարքավորումներով, համայնքային կենտրոնը ևս ավարտված է, նույնպես ապահովված սարքավորումներով և գույքով։ Այս ժամանակահատվածում գյուղի կենտրոնական փողոցն է բարեկարգվել, ենթակառուցվածքներն են կարգի բերվել, գիշերային լուսավորության հարցն է լուծվել, ջրամատակարարման նոր ցանց է տեղադրվել։ Մշտական արդեն շուրջերը ջրով ապահովել են Թալիշ գյուղը։ Եվ յուրաքանչյուր նոր բնակելի տոն կառուցման կամ վերանորոգման դեպքում այդ տունը միացվում է նույն ջրամատակարարման ցանցին։ Այժմ երկրորդ փուլի աշխատանքներն են իրականացվում, որը ենթադրում է նոր դպրոցի, մանկապարտեզի կառուցում, ևս 14 բնակարանների վերանորոգում և 2 տան կառուցման աշխատանքներ։ Ի դեպ, դպրոցն ու մանկապարտեզը ապահովված կլինեն ապաստարաններով, մեկ ամսից այս փուլն էլ կավարտվի։ Արդեն գտնվում ենք ավարտման փուլում, ինչպես տեսնում եք, դպրոցի շենքը և մանկապարտեզի շենքը գտնում է ավարտման փուլում և հոգնին վերիկեսին մենք լրիվությամբ արդեն ավարտելու ենք այս աշխատանքները։ Խորհրդակցությանը նախագահը հանձնարարել է վաղվանից սկսել երրորդ փուլը, համաձայն որի պիտի վերանորոգվի 8 բնակելի տուն, նաև ջրամատակարարման նոր աղբյուրներ հայթայթվեն։ Ուսումնասիրությունները իրականացնենք, բնակարանները հենց վաղվանից կարգադրություն թող սկսեն։ Վաղը մեր մասնակիցները տեղում արդեն կլինեն, մենք արդեն նախանշել ենք, որտեղ պետք է կառուցվեն, հիմնականում մեծ մասը կենտրոնական փողոցի հարակից տարածքում է կառուցվելու։ Թալիշ համայնքի ղեկավարն ով այսօր իր աշխատանքները համակարգում է Ալաշանում, նախագահին զեկուցում է ընդհանուր աշխատանքների ու բնակիչների տրամադրվածության հարցերի մասին։ Նախագահը հորդորում է ավելի նախաձեռնողական լինել ու համարձակ։ Թալիշցիների ակտիվությունը առայժմ ցուցաբերում են առավելապես գյուղատնտեսական աշխատանքների բերումով։ Կապը գյուղի հետ շատ ակտիվ է 19 նավագործների կողմից մեր գյուղատնտեսական նշանակության հողատարածքներում, համայնքի վարչական տարածքի գյուղատեսական նշանակության հողատարածքներում ցանվեց 248 հեկտար աշնանացան, հացահատիկայիններ, շուրջ 30 հեկտար գարնանացան, եգիպտացորեն։ Այս տարի նորից աշխատանքները ընթացքի մեջ են, արդեն հերկի աշխատանքները ընթացքավորվել են 60 և ավել հեկտար։ Ալաշանում ապրող թալիշցիների սոցիալական խնդիրները բացառության կարգով լուծվում են առաջնահերթ։ Ընդգծված ուշադրության կենտրոնում է Թալիշը, հիմնավորումը սոցիալնախարարը համարում է անխոս։ Բոլոր այն ընտանիքները, որոնք վերադառնան Թալիշ, այս վերակառուցված և նոր կառուցված բնակարանները, բնակելի տները, այդ պահին էլ նորից կգնահատվեն կարիքները այդ ընտանիքները և լրացուցիչ աջակցություն էլ կտրամադրվի, որ տեղափոխվելուց իրենց հայրենի գյուղ, նրանք շատ բնականոն, սահուն ձևով իրենց կենցաղը կազմակերպեն։ Բոլոր ծրագրերի կյանքի կոչման համար աշխատուժի պակաս չկա, շինարարական 7 կազմակերպություններ են ստանձնել պատասխանատվությունը Թալիշը բարեկարգելու։ Բակո Սահակյանը անվերապահ նվիրվածության մասին ակնարկեց հավաքվածներին, հաշվի առնելով հարցի բազմակողմանի նշանակությունը։ Խորհրդակցության ավարտից հետո նախագահն այցելել է տարածքում գտնվող զորամասի նորակառույց շենք և հետաքրքրվել պայմաններով։ Զինվորականների համար իրավամբ կառուցվել է ժամանակակից զորանոց, անվտանգային բոլոր բաղադրիչների հաշվառմամբ։ Նման պայմանները պարտադրում են կատարյալ ծառայություն, ասում են սպաներ։ Հավաստայացնում եմ ձեզ, որ նման շենք ունեցող զորամասը չի կարա, որպեսզի չունենա լավ և գերազանց պատրաստված զինծառայողներ, և հավաստայացնում եմ, որ այս անձնակազմը 100%-անոց պատրաստ են լինելու իր առջև դրված մարտական խնդիրը կատարել։